Անկարայի մտքիազատության կենտրոնի նախաձեռնությամբ արևմտահայոց ազգային համագումարի հետ համատեղ Թուրքիայի մայրաքաղաքում հունվարի 18-ին տեղի ունեցել հրանդինքի սպանությունը 2015-ի հեռանկարներում ոգեշնչման ֆորում, որին մասնակցել են Թուրքիայում հանրաճանաչ մտավորականներ և մարդու իրավունքների պաշտպանության ոլորտում աշխատող գործիչներ։ Ֆորումին մասնակցած ազգային ժողովի պատգամավոր Արագած Ախոյանն ամփոփելով ֆորումի աշխատանքները մամուլի ասուլիսում նշել է, որ երկու տասնյակից ավելի ելույթների մեծ մասը եղել է բավականին ազդեցիկ, մշտապես հնչել են ցեղասպանություն, դատապարտում, պահանջատիրություն բարի։ Թուրքիայի միջավայրաբանները անդրադարձել են հարցին, թե միջազգային իրավունքի սահմաններում ինչպես կարելի է հարցը լուծել։ Միջոցառմանը սկզբում մամուլի ներկայացուցիչներին ներս չեն թողել, որ մի աշխատանքները դատապարտելու նպատակադրմամբ, որը հանդես է եկել 11 կետանոց հայտարարությամբ, որին Արագած Ախոյանը չի միացել, քանի որ հայկական պահանջները շատ ավելի շատ են։ Այնուամենայնիվ, նա արդեն Թուրքիայի կառավարության ներկայացրած հայտարարությունը բնորոշում է աննախադեպ։ Դրանք առաջարկներ են հայոց ցեղասպանության ճանաչման, հատուցման և Թուրքիայի հասարակությանը ամոթից փրկելու վերաբերյալ։ Առաջին, ճանաչում, ներողություն և հատուցում, վերջտալ պատմության շեղտման գործներություններում, երրորդը, անձնագիր և քաղաքացիություն, չորրորդ, վերադարձ և վերաբնակեցում, հինգերորդը, հասանելի ըլնալ կալվածագրերու արխիվները և վերջտալ գործող սահմանափակումներում, վեցերորդ, հասանելի դարձնել Օսմանյան արխիվները, ներառյալ զինված ուժերի արխիվները, յոթը, լքյալ գույքի արձանագրերու բացահայտում, ութը, քաղաքական և առևտրային հաստատություններում տրամադրություններում հանձնած գույքեր, ինը, դեռևս պետության տրամադրության տակ գտնվող գույքեր, տասը, ձեռք դրած կանայք և որբեր, 11-ը, հավաքական պատասխանատվություն։